Այսօր լրանում է Շուշիի Գորգերի թանգարանի տասնամյակը։ Եվ մենք հավաքվել ենք այստեղ այդ տասնամյակը նշելու համար։ Ես շատ լավ հասկանում ու գիտակցում եմ, որ նշել այս տասնամյակը այն ձևով, ինչ ձևով, որ մենք ցանկանայինք, չենք կարող։ Եվ դրա պատճառը մեր հնարավորություններից դուրս է։ Բայց մյուս կողմից, չասել, որ Գորգերը կա, Գորգերը էստեղ է, Գորգերը հասանելի են բոլորիս համար, դա չասել մենք չենք կարող։ Եվ մենք դա նորից ասում ենք, Գորգերը էստեղ են, կան, հասանելի են։ Մենք գտնվում ենք մի քիչ այս տարօրինակ վիճակում, միայն ամբողջ ազգով հանդերձ։ Այս միջոցառումը մենք մտածել ենք պարոն Գրիգորյանի հետ, ինչ ձև կազմակերպենք։ Մի պահ ինձ մոտ եղել է բան մտադրություն, որ ընդհանրապես բան չանենք, քանի որ, բայց հասկացանք, որ շատ կարևոր է այս միջոցառումը, և ինչպես նշեց պարոն Գրիգորյանը, սա ես ուզում եմ, որ բոլորը լրջության պահը հասկանան, քանի որ մեր թշնամիները մինչև այսօր չեն ուզում հանգստանալ իրենց ձեռք բերած հաջողություններով, ու ամեն ինչի հետ հանդերձ իրանք մշակույթել են գյուղացնում։ Ավելին ասեմ, մի 4 օր առաջ Շուշիում մեր թանգարանի շենքում, նույն սրահում, Ադրբեջանի նախագահ և առաջնորդինը բացել են Գորգերի ցուցակություն։ Ես համոզված եմ, որ հետ դառնալ Շուշի, ես շատ չեմ ուզում խոսքերը հասեմ, բոլորին պարզ է ամեն ինչ, ես պատրաստ եմ ցանկացած կոնստրուկտիվ առաջարկների բոլորի կողմից, կարևորը նրանում է, որ այս թանգարանը պիտի մնա որպես առանձին միավոր, որպես Շուշի Գորգերի թանգարան, քանի որ միակ կապով օղակն է մեզ Շուշիի հետ, ինչ փրկվել է այդ քաղաքից։ Տասը տարի առաջ իսկապես շատ փայլուն տրամադրությամբ խոսել ենք Շուշիի Հայոց Գորգերի ցուցասրահի բացման օրը, շատ մեծ ոգևորվածություն ենք ունեցել, ոգևորված ենք եղել, համոզված ենք եղել, որ դա սկիզբն է, և որ դա ունենալու է իր չափազանց ծաղկուն շարունակությունը, և քանի որ Հայոց Գորգի առաջին թանգարանն էլ բացվում է Շուշիում, որը միանգամայն դրամաբանական էր միջայլոց, Շուշին ինքը Հայոց գորգագործական մշակույթի և ընդհանրապես մշակույթի կենտրոնն է եղել, շատ ոգեշնչված եք եղել, և մտածում էին, որ Շուշին ինքը դառնալու է ոչ միայն Գորգի հետազոտման կենտրոն, այլ ընդհանրապես Հայաստանի մշակույթի մի շարքար ոլորտների հետազոտման կենտրոն։ Հայոց Գորգի թանգարան ստեղծելու հարցը հենց շատերի կողմից, այդ թվում կողմից դրված էր 1980-ական թվականին։ Չուն ենք նման թանգարան Հայաստանում, չի ստացվել, չուն ենք։ Ունեցածն էլ Շուշիում էր, և դայեր տեսանք, թե ինչ վերջաբան ունեցան։ Նոր պարոն Սատրյանը ասաց, թե ինչ կատարվեց ենտեղ, թուրքը ենտեղ նորից հիմնեց Գորգի թանգարան։ Միջալով Շուշիում ինչատեր եղել է Գորգի թանգարան, թուրքական, թուրքի Գորգի թանգարան։ Մզկիթում է եղել, և բացի մզկիթից էլ արդենությունը 7-8-9 թվականներին ավելի ճիշտ, այնտեղ իրենց Լատիվ Չերիմովը հիմնում էր Գորգի առանձին թանգարան սեփական մեծ շենքերից մեկը։ Հիմա այդ ամենը նորից նոր սկսում են, բայց սկսում են արդեն պատրաստի տեղում, որտեղ արդեն եղել էր Հայոց Գորգը։ Եվ իրենք նույն Հայոց Գորգերն են ենտեղ ցուցադրում, ուղղակի անվանումը փոխած։
թուրքական խառնացին այդ ցեղին, ցեղի անունն է ընդեղ գրվելու։ Այս սա մեր ողբերգությունը, սա է մեր ողբերգությունը։ Եվ այդ ամենով, եւ լավ, եւ վատ, այդ ամեն ինչով հանդերձ, չափազանց արժևորված է այս հավաքածուն, չափազանց արժևորված է։ Սա այն հավաքածուն է, որ պետք է լինի պետության ուշադրության կենտրոնը, մի քիչ ժորոյ է հնչում մեր ժամանակներում այս ասածը, բայց իրականում դա այդպես է, որովհետև սա Շուշին է ներկայացնում։ Սա մի հավաքածու է, որի յուրաքանչյուր տարը, յուրաքանչյուր առարկան անձնագրավորված է, եվ այս արդյունք միջահարուստ պետք է շնորհակալություն հայտնենք սեփական տիրոջը, նա է, որ ամեն ինչ մանրամասնորեն նշել է, որտեղից է ձեռք բերել, կումից։ Ամեն մի թանգարանային հավաքածուի ներդրումն է նման ճշգրիտ դասագրավորում, և դրանով կրկնակի երկրի թանգարանը սրա արժեքը։ Այ այս պահին ես էլ չգիտեմ ինչ պիտի լինի Գորգերի ճակատագիրը։ Գիտեք, ինչքան կարող եմ պահում, ինչքան կարող եմ, բայց բնականաբար, հա, ճարտարապետության թանգարանայի վերջո, և ցավոք ես հասկանում եմ, որ մենք չենք կարող դառնալ Գորգերի թանգարան։ Մյուս կողմից, Հայաստանում Գորգերի լուրջ հավաքածոներ գոյություն ունեն, և Շուշիի թանգարանը, և այդ հավաքածոները արժանի են ունենալու առանձին մի շենք, արժանի են դառնալու մարդկանց ուշադրության կենտրոն։ Եղել են վարգամավորներ, որ այցելել են, թե իշխանական, թե անդիմական։ Ես մի քանի պատգամավոր հիշում եմ։ Եվ այցելել են, դիտել են և գնացել են։ Դիտել են, հիացել են։ Գիտեք ոնց է, դե իհարկե հետաքրքրվել են, իհարկե տվել են հարցեր, և իհարկե մենք իրենց ընդունել ենք և բացատրել ենք, բայց թե հիմա մենք հասկանում ենք, որ պատգամավորների հնարավորություններն էլ են սահմանափակ։ Պատգամավորների հնարավորությունները ի վերջո ազգային ժողովում բարձրացնել այդ խնդիրը։ Գիտեք, ես կասեմ այսպես, իհարկե ճիշտ կլիներ, որ Գորգերը չդառնան քաղաքական երևույթների առարկա, բայց ցավոք մենք ապրում ենք այնպիսի աշխարհում և այնպիսի մի տեղ, որտեղ նույնիսկ Գորգերն են քաղաքականության առարկա դառնում։ Կարող է ինչ-որ անձնական այցեր ունեցել են, բայց տենց ինձ չեն հանդիպել։ Բոլորը գիտեն սրա մասին, և իշխանությունները, և ստեղի, և Արցախի, և շատ հիմնադրամներ գիտեն այս ամենի մասին, կարճ ասած բոլորը գիտեն, և ստեղ, և դրսի հայերը։ Վերջնական կոնկրետ շատ սենց խոսում են, գալիս են, աշխատելու ենք այդ առումով, բայց կոնկրետ բան չկա միջև էսում, կոնկրետ լուծում չկա։ Նամակագրություն և մեր Արցախի մշակույթի նախարարություն և ստեղի մշակույթի նախարարություն, օրինակ Արցախում ես հանդիպել եմ դեղի իշխանությունների հետ այդ հարցով, իրանք նենց բան են ասել, որ մի քիչ ինձ համար անհասկանալի եղավ, ասեցին, մենք պատրաստ ենք ձեր թանգարանը Արցախում, նու Շուշիի Գորգերի թանգարանը Արցախում Ստեփանակերտում լինի, պարզապես պիտի բերեք 2 տարուց հետո նոր որոշում կայացնեք, ինչ պիտի անեք։ Նու, քանի որ այդ առաջարկը մի քիչ անտրամաբանական է, երևի կապված անդեղի այդ տարհանված ժողովրդի հարցերի հետ, ես ընդհանրապես շենք էլ չկա Ստեփանակերտում, որը տեղ տարածք էլ չկա, որը կարա ծառայի որպես Գորգերի թանգարան, ես այդքանը հասկանալով նաև այդ հարցը իրանց տվեցի, ասեցի, գոնե տեղը ասեք, որտեղ պիտի լինի, տեղ էլ չկա այնտեղ, ճիշտ ասեմ, Արցախում այսօրվա վրա այնպես վիճակ է, որ թանգարանային աշխատանքը մի քիչ բան չէ, էլի առաջնահերթ չի։